Դուք դիտում եք Սիվիլնետը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ճանապարհին գլխավոր խոչընդոտը կողմերի միջև վստահության բացակայությունն է եւ փոխադարձ վախը։ Այդ մասին Բաքվում հայտարարել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Լեֆորը։ Համանախագահները հույս հայտնեցին, որ հակամարտող կողմերը փոխզիջման կգնան եւ խնդիրը կլուծվի։ Եվրամիությունը համագործակցում է Մինսկի խմբի հետ եւ պատրաստ է կիսել հետ հակամարտային եւ վերականգնողական փուլում Եվրոպայի ունեցած փորձը, ասել է Լեֆորը։ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը հերքել է մամուլում հայտնված այն տեղեկությունը, թե նախարարությունը հաստատել է Նաիրիտի արդիականացման եւ հարակից ձեռնարկությունների ստեղծման համար Հայաստանին 400 միլիոն դոլարի վարկ տրամադրելու մասին հայտը, որը հոկտեմբերի 12-ին մեր երկրի ղեկավարությունը ներկայացրել է Եվրազեսի հակաճգնաժամային հիմնադրամին։ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունը նշում է, որ այդ հարցը դեռևս քննարկման փուլում է, որոշումը պետք է կայացնի հիմնադրամի կոլեգիալ մարմինը։ Հոկտեմբերի 27-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը միաձայն կողմ է քվեարկել Լիբիայում ՆԱՏՕ-ի ռազմական գործողությունների դադարեցմանը։ Խորհրդի 15 անդամները նաև կողմ են քվեարկել Լիբիայի փակոթային տարածքը բացելու համար։ Հյուսիսատլանտյան դաշինքի բոլոր գործողությունները, ուղղված խաղաղ բնակչության անվտանգության ապահովմանը, կդադարեցվեն հոկտեմբերի 31-ին տեղական ժամանակով 23:59-ին։ Կենտրոնական բանկի տվյալները ցույց են տալիս, որ հուլիսից սկսած դոլարի փոխարժեքը գնալով բարձրացել է եւ հոկտեմբերի 27-ին բորսայի փակման պահին գրանցել տարվա ամենաբարձր փոխարժեքը, կազմելով 378.5 դրամ ամենա 1 դոլարի դիմաց։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ դոլարի գինը 20 դրամով ավել է։ 2010 թվականի հոկտեմբերին փոխարժեքը կազմում էր 359 դրամ 1 ամենա դոլարի դիմաց։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ծանոթացեք civilnet.tv կայքում։